Ահա Amazon-ը որոշել է նվերանել բոլոր այն մարդկանց, ովքեր սիրում են կողոպուտի մասին ֆիլմեր։ Այս պահին Հայաստանի գրեթե բոլոր կինոթատրոնների էկրաններին կարող եք դիտել Crime 101 կամ Կողոպուտ Լոս Անջելեսում ֆիլմը։ Հիմա ավելի մանրամասն։ Մայք Դեյվիսը հաջողված կողոպուտների վարպետ է։ Նա ոչ մի հետք չի թողնում և ուրվականի պես աննկատ է։ Դեյվիսը պլանավորում է իր վերջին կողոպուտն անել, մինչև թոշակի անցնելը։ Ու այդ գործի համար համագործակցում է ապահովագրության գործակալ Շերոնի հետ։ Դեյվիսի վերջին առաքելությունն այնքան էլ հեշտ չի լինելու, որովհետև դետեկտիվ Լու Լյուբեսնիկը կասկածում է, որ նրա կողմից կատարված բոլոր հանցանքները միևնույն ձեռագիրն ունեն ու ցանկացած պահի կարող է հետքի վրա դուրս գալ։ Դե ինչ, կհանդիպենք կինոթատրոնում։ Դե կարող է իրար չհանդիպենք իհարկե, բայց կարող ենք բոլորս նայել նույն ֆիլմը։ Խոսքս Կողոպուտ Լոս Անջելեսում ֆիլմի մասին է Հայաստանի գրեթե բոլոր կինոթատրոններում։ Մանրամասները նկարագրության մեջ կգտնես։